Հարկ մեր Տեր Իսուս Քրիստոսին, սիրելի Աստծո ժողովուրդ, շնորհակալ ենք Աստծուց, որ մինչև այս օրը պահեց, իհարկե սա իր ողորմությունն է, որովհետև շատերը այսօր հնարություն չունեցան իրենց աչքերը բացելու, և շատ մարդիկ տարբեր հիվանդությունների պատճառով, տարբեր վիրուսների պատճառով հրաժեշտ տվեցին այս աշխարհին, բայց երանի թե մարդը կարողանար Աստծուն ճանաչել, Աստուն ընդունել և ժամանակին գնար ես աշխարից, որտև այո ժամանակից շուտ գնացողը նա է համարվում, ով որ Աստուն առանց ճանաչելու գնում է, բայց ով որ Աստուն ճանաչում է, Աստուն հետ ապրում է, Աստված այդ մարդու համար ժամանակներ է որոշում, թե երբ ես աշխարից վերցնի, և դրա համար մենք պետք է ավելի մոտենանք Աստուն, պետք է ավելի կպչենք մեր Աստուն, ավելի ճանաչենք նրան, որովհետև նա է միակ կյանքը մեզ համար, նա է փրկությունը մեզ համար։ Երբ որ մենք կարդում ենք Սուրբ Գիրքը, տեսնում ենք, որ իրապես մարդու մեջ շատ փոխվելու բաներ կա, մարդու ներսը իրապես ապականված է, և մարդը շատ ժամանակ չի ուզում խորանա իր ներսում, և մարդը շատ ժամանակ չի ուզում Աստծո լույսի ներքո տեսնի, թե ինչ կա իր կյանքում։ Եվ ես ուզում եմ խոսքը սկսեմ Եփեսացիս 2-րդ գլխի առաջի համարներից, մենք բոլորս է գիտենք, կարդացել ենք, բայց ուզում եմ նորից կարդամ, որ ավելի մեզ համար շինություն լինի։ Այսպես է սկսում, դուք հանցանքների և մեղքերի մեջ մեռած էիք, ինքը ձեզ կենթանացրեց, նրանց մեջ ժամանակին քայլում էիք այս աշխարհի բռնած ճամփով, այս օդի իշխանության իշխանի ուզածի պես, այն ոգու, որ հիմա ապստամբության որդիների ներսում գործում է, նրանց մեջ մենք ամենքս էլ պտտվում էինք մեր մարմնի ցանկություններով, և մարմնի ու մտքի ուզածն էինք կատարում, և բնությամբ բարկության որդիներ էինք, ինչպես ուրիշները, բայց Աստված, որ մեծ է ողորմությունով, իր առած սիրով, որ մեզ սիրեց, երբ հանցանքների մեջ մեռած էինք, մեզ Քրիստոսի հետ կենթանացրեց, դուք շնորհքով փրկված եք, նրա հետ մեզ հարուցանեց ու նրա հետ նստեցրեց երկնավորների մեջ Քրիստոս Հիսուսով, որպեսզի գալու դարերի մեջ ցույց տա իր շնորհքի գերազանց մեծությունը Քրիստոս Հիսուսով մեզ ցույց տված քաղցրությունով, որովհետև շնորհքով փրկված եք դուք հավատքի միջոցով, և այս ոչ թե ձեզանից է, ապա Աստծո պարգևն է, ոչ թե գործերից, որ մեկը չպարծենա, որովհետև նրա ձեռագործն ենք, Քրիստոս Հիսուսով ստեղծված բարի գործերի համար, Աստված նախապես պատրաստեց մեզ, որ նրանց, որպեսի նրանց մեջ քայլենք, փառավորվի մեր Տերը։ Այստեղ Պողոս Առաքյալը կարծես թե մարդու ամբողջ պատմությունն է ներկայացնում, և կարծես թե ներկայացնում է մարդու ընկած իրավիճակը, և ըտեղից ելքա ներկայացնում Պողոս Առաքյալը Աստծո հոգով, և ցույց է տալի, որ մարդը իրոք ապականված էր մարդու ներսում, մարդու բնությունը սատանայի բնությունն էր, բնության բարկության որդիներ էինք մենք, բայց մենք տեսնում ենք, որ Աստված ասում է, որ իր առած սիրովը և ողորմությունովը մեզ ինչ արեց, հարուցանեց, իր որդու միջոցով մեզ հարուցանեց, և մենք հարություն առանք այդ մեռած վիճակից, և Սուրբ Գիրքը ասում է, որ պիտի ապրենք Հիսուս Քրիստոսի համար, պիտի ապրենք, որպեսի Հիսուս Քրիստոս իրոք ցույց տա իր շնորհքի փառավոր ճոխությունը, և այսօր մենք դրան ենք գնում, քուրեր եղբայրներ, և Աստված ուզում է, որպեսի մենք ոչ թե այսօրվա օրը թողնենք, այլ չգիտեմ մտածենք, թե վաղը ոնց պիտի հափշտակվենք, այլ Աստված ուզում է, որ այսօր մենք տեսնենք, արդյոք մեր ներսում խանգարող բաներ չկա։ Ես պիտի կարդամ Սուրբ Գրքից մի քանի տեղեր, Հոբի գրքից պիտի կարդամ, սիրելի քուրեր եղբայրներ ջան, թող Աստված օգնի մեզ։ Ուրեմն Հոբի 14 գլխի
13 համարից եմ կարդալու, Հոբիտ 14-ի 13-ից. Երանի թե մինչև քո բարկությանդ անցնելը գերեզմանի մեջ ծածկեիր ու պահեիր ինձ, ինձ ժամանակ որոշեիր ու հետո ինձ միտքդ բերեիր. Եթե մարդը մեռնի, պիտի կենթանանա արդյոք, պատերազմիս բոլոր օրերում պիտի սպասեմ, մինչև որ իմ փոխվելուս կարգը գա, պիտի կանչես ու ես քեզ պատասխան պիտի տամ, քու ձեռքերիդ գործը պիտի հավանես, քանի որ հիմա քայլերս կհամրես, մեղքս մի քննես. Այստեղ Հոբը նույն Պողոս առաքյալի, ինչ որ Պողոս առաքյալին էր բացվե, մարդու ներսում ինչ վիճակ է, այստեղ Հոբն էլ է նույն վիճակը ներկայացնում. Եվ ինչ ասում, ասում է պատերազմիս բոլոր օրերում պիտի սպասեմ, մինչև որ իմ փոխվելուս կարգը գա. Տեսեք, մարդը ինքը, երբ որ հասկանում է, որ իր կյանքում, մարդը որ հասկանում է, որ ինքը Աստծո ընկած է, Աստծո երեսից ընկած է, եւ Աստծո լույսը հայտնվում այս մարդուն, մարդու կյանքումը սկսում է պատերազմը, այդ մարմնավորի եւ հոգեվորի պատերազմը, եւ Հոբը ասում է, որ պատերազմից բոլոր օրերում պիտի սպասեմ, մինչեւ որ փոխվելուս կարգը գա. Այսինքն ցույց է տալի, որ մարդը պիտի ամեն օր պատերազմ անի, մինչեւ որ ինքը փոխվի, մինչեւ որ ինքը փոխվի. Եւ տեսեք հետաքրիր որն ասում է, պիտի կանչես ու ես քեզ պատասխան տամ, քո ձեռքերիդ գործը պիտի հավանես. Այսինքն մենք տեսնում ենք, որ Աստված, Աստծո ձեռքը մարդու կյանքում շատ կարևոր գործ է սկսել, քուրեր եւ պայներ, այնքան պիտի այդ ձեռքը աշխատի, մինչեւ որ ասում է, քո ձեռքիդ գործը հավանես, մինչեւ քո ձեռքի գործը հավանես. Այսօր մենք բերենք չդադարենք, այսօր մենք բերենք չկանգնենք, ասենք դե այսքանը արեցինք, հերիքա, հասանք մի աստիճանի, հերիքա, ոչ. Մեր կյանքի բոլոր օրերը սա պատերազմի օրեր է, մեր կյանքի բոլոր օրերը փոխվելու օրեր է, քուրեր եւ պայներ, եւ Աստված ուզում է, որ մենք ամեն օր նորոգությունից նորոգություն գնանք, ամեն օր սրբությունից սրբություն գնանք. Ինչքան էլ մենք ճանաչում ենք Աստծուն, ինչքան էլ մենք տեղյակ ենք Աստծո խոսքից, միևնույն է, մարդը տեղ ունի փոխվելու, միևնույն է, մարդը տեղ ունի, այնքան պիտի Աստված մարդու հետ աշխատանք տանի, մինչև որ այս խոսքը կատարվի, քո ձեռքերիդ գործը պիտի հավանես, փառավորվի մեր Տերը. Եվ Հոբը նորից էսպեսի սքանչելի խոսքեր ա գրում Հոբի 36-րդ գլխի 20 համարից պիտի կարդամ, Հոբի 36-ի 20-ից եւ 21-ը. Մի փափագի այն գիշերվան, որի մեջ ժողովուրդները իրենց տեղից աներևույթ կլինեն, զգուշացիր անօրնության դառնալուց, որովհետեւ դու այս թշվառությունից ավելի նախընտրեցիր. Այստեղ շատ հետաքրքիր է, ես չեմ պնդում, բայց մտածում եմ, որ սա հափշտակության մասին էլ այստեղ գրում։ Մի փափագի այն գիշերվան, որի մեջ ժողովուրդները իրենց տեղից աներևույթ կլինեն, այսինքն իրենց տեղից կվերանան, բացատրության մեջ գրում է։ Այսինքն եւ հետո ինչի համար ասում մի փափագի, այլ զգուշացիր անօրնության դառնալուց, այսինքն զգուշացիր անօրնությանը դառնալուց։ Այսօր քուրեր եւ պարներ, գաղտնիք չի, որ մենք գիտենք, որ հափշտակություն պիտի լինի, մենք գիտենք, որ Տերը պիտի գա, փառավոր իրա գալու օրը պիտի լինի, բայց այսօր շատ մարդիկ փոխանակ մտածեն իրանց այսօրվա վիճակի մասին, որ արդյոք անօրնություն կա իմ մեջ թե չէ, որ արդյոք սերը սպաղելա թե չէ, որ արդյոք մեղ կա իմ կյանքում թե չէ, միանգամից մտածում ենք, երբ պիտի լինի հափշտակությունը։ Եվ Սուրբ Գիրքը ասում է՝ մի փափագի այդ գիշերվանը, որի մեջ ժողովուրդները իրենց տեղից աներևույթ կլինեն, այլ ինչ արա, զգուշացիր անօրնության դառնալուց, որովհետև դու ասիկա թշվառությունից ավելի նախընտրեցիր, այսինքն դու անօրնությունը թշվառությունից, նեղությունից ավելի նախընտրեցիր։ Այստեղ
Շատ պարզ գրած է, սիրելի Աստծո ժողովուրդ, եւ մենք բերեք ամեն մեկս մեր անձերը քննենք, որ արդյոք մենք այսօր այդ նեղ ճանապարհը, այդ դժվար ճանապարհը չենք թողել եւ ավելի հեշտ ճանապարհների, անօրնության ճանապարհների չենք գնում արդյոք։ Այսօր աշխարհը այդ ճանապարհով է գնում, աշխարհը այդ անօրնության ճանապարհով է գնում, բայց Աստծո մարդը պիտի այդ ճանապարհից հետ մնա, եւ նրա փափագը պիտի լինի, ինչպես Մովսեսն էր, Աստծո ժողովրդի հետ չարչարվելը, Աստծո ժողովրդի հետ այդ նեղությունը քաշելը, որովհետեւ նա գիտեր, որ այս ժամանակավոր զվարճությունները պիտի մի օր անցնի, եւ մարդը պիտի դեմ առ դեմ կանգնի Աստծո առաջ, եւ Երանի մարդը իր բոլոր աշխատությունը, իր ջանքը դրա ծեղնի տիրոջ համար, տիրոջը ճանաչելու համար, այլ ոչ թե այս աշխարհի զվարճությունները վայրելու։ Ու գիտեք, այս վիճակները, որ երկրի վրա լինում է, այս նեղությունները, այս փոթորիկները, փորձությունները, բայց կարծես թե մարդը էլի խելքի չի գալիս, կարծես թե մարդը էլի հարմարվել այս վիճակների հետ, չգիտեմ, պետությունը ինչ որ չեզոքացման վիճակներ է մարդու համար անում, որ մարդը մի քիչ ինչ անի, ասենք թեթևանա մարդու հոգսը, բայց գիտեք, մարդու կարևորագույն հոգսը սա է, որ մտածի իր վիճակի մասին, որ վաղը մյուս օրը, եթե հափշտակություն եղա, արդյոք ես կհափշտակվեմ թե չէ, վաղը մյուս օրը, եթե Տեր եկա, արդյոք ես պատրաստ եմ նրան դիմավորելու ամպերի մեջ թե չէ։ Այս այս կարևորը, քուրեր եղբայրներ, եւ Հոբը, Հոբի գրքում սա մարգարեական ձևով գրված է, բայց Հոբ ասում է, որ պատերազմից բոլոր օրերում տիրոջը պիտի սպասեմ, եւ ասում է, նա իր ձեռքի գործը պիտի հավանի։ Այսօր բերեք նայենք, Աստված հավանում է մեզ թե չէ, Աստուն հաճելի է մեր այսօրվա վիճակը թե չէ։ Հա ենթադրենք փորձություններ, ենթադրենք նեղություններ, ենթադրենք ամեն կողմանե մենք տեսնում ենք այս ճնշումները, ենթադրենք մենք տեսնում ենք, որ գալիս է այդ օրերը հալածանքի կամ նեղության կամ այդ փակուղու մեջ հայտնվում մարդը, մանավանդ քրիստոնյան, ենթադրենք սա կա եւ գալիս է, որն է մեր անելիքը։ Արդյոք մենք պիտի ուրիշ քայլերի դիմենք, արդյոք մենք պիտի թողնենք մեր ներսի մասին հոգ անելը եւ ուրիշ քայլերի դիմենք։ Ոչ, ոչ, այսօրվա համար, այսօրվա օրն է մերը, այսօրվա օրը իմ քուրս ու ախպերս, արդյոք այսօր կապ ունես դու Աստծու հետ, արդյոք այսօր Աստված քեզ համար առաջնային է թե չէ։ Երբ որ կարդում ենք նորից Հոբի գրքում, ուրեմն 22 համարի 22-րդ գլխի 22 համարից պիտի կարդամ։ Նրա բերանի օրենքը ընդունի, ու նրա խոսքերը սրտիդ մեջ դիր։ Եթե ամենակարողին դառնաս և խոնարհվես, եթե անօրնությունը քո վրաններիցը թերացնես, ստեղ վրան վրանը դա մարդու մարմինն է, մարդու էությունն է վրանը, եթե անօրնությունը քո վրաններից հեռացնես, եթե ոսկին հողի վրա դնես, ասում է հողի պես մի ուժ բացատրության մեջ, ոսկին հողի պես դնես, ու ոփիրի ոսկին հեղեղատների քարերի պես դնես, եթե ամենակարողը քո ոսկիդ է ու թանկագին արծաթդ, այն ժամանակ ամենակարողից ուրախություն պիտի ստանաս, ու երեսը դեպի Աստված պիտի վերցնես, եւ նրան պիտի աղաչես, ու քեզ պիտի լսի, եւ քողտերդ պիտի կատարի, կատարես, եթե դիտավորություն ունենաս, քեզ պիտի հաջողվի, քո ճամփաներիդ վրա լույս պիտի ճառակի, Տերը կխոնարեցնի հարուստները, բայց խոնարհները կպահե, քանզի այն ատեն պիտի ազատե զանիկա, որ աչքերով խոնարված էր, հարկ տիրոջը։ Այստեղ Աստծո խոսքը մեզ ինչ ասում, եթե քո ոսկի հողի պես դնես, եթե այդ ոփերի ոսկին հեղեղատի քարերի պես դնես, այսինքն այստեղ Աստված ուզում ասի, եթե ես քեզ համար ամենաթանկը չեմ, եթե ես քեզ համար ամենակարևորը չեմ,
Ինձանից ինչ պատասխան ես ուզում ստանաս։ Բայց եթե ես եմ քեզ համար ամենակարևոր, ամենաթանգը, ոսկուց էլ թանգը, արծաթից էլ թանգը, այն ժամանակ տիրոջից պատասխան պիտի ստանաս։ Այն ժամանակ տիրոջ լույսը պիտի գա իմ ու քո կյանքի մեջ։ Թող տիրոջ անունը փառավորվի, սիրելի քուրեր, եղբայրներ ջան։ Ես չեմ ուզում շատ երկարացնեմ, որովհետև շատ երկարացնելու մեջ, ասենք, մարդը հոգնում է։ Թող Աստծո Սուրբ Հոգին օգնի, որ մենք կարողանանք իրոք ոչ թե նստել ու երազել, թե երբ պիտի հափշտակություն լինի, որ մենք գնանք այստեղից, թե երբ պիտի, չգիտեմ, այդ օրը գա, այլ մենք մտածենք, Տեր Աստված, բա որ այդ օրն եկավ, իմ մեջ անիրավություն, անորություն, ինչ կա այսօր, որ ես պիտի թողնեմ սա, արդյոք իմ մեջ կա եղբայրասիրություն, արդյոք իմ մեջ կա սեր, արդյոք իմ մեջ կա հանդուրժողականություն, ներողամտություն, արդյոք իմ մեջ կա այդ որակները, թող տիրոջ անունը փառավորվի, եթե դու պատրաստ լինես, եթե դու մաքուր լինես, մի մտածի, Տեր անպայման քեզ տանելու է, Տեր անպայման հափշտակության օրը քեզ հիշելու է, փառավորվի իրա Սուրբ անունը, դու միայն թե պատրաստ գտնվի, դու միայն թե քո քայլերը մաքրի տիրոջ առաջ, փառավորվի մեր Տերը, ամեն։